Դերասանուհի Իննա Խոջամիրյանը շատ ակտիվ է սոցիալական իր էջերում և գրեթե ամեն օր հետևորդների հետ կիսվում է առօրյայի մանրամասներով, աշխատանքային նորություններով, երբեմն էլ անձնական հրապարակումներ է անում։ Դերասանուհին նաև աշխատանքային ակտիվ զբաղվածություն ունի, պրոդյուսեր է, նկարահանվում է ամենատարբեր նախագծերում, ինչպես նաև խաղում է թատրոնի ներկայացումներում։ Այս անգամ էլ դերասանուհին ներկայացման ավարտից հետո լուսանկար էր հրապարակել Instagram-յան իր էջի ստորի բաժնում ու դրանքից գրել. Ներկայացումներից հետո ջարդված եմ, բայց չեմ կարողանում քնել, ինչ մոգական բան է թատրոնը, շնորհակալ եմ։ Ռոբին գերու անունը լարա է։ Լարա։ Նո լավի կնալու է։ Լուսովամ ճաշակիցը չեմ հիացած։ Ես էլ լուսում եմ։ Ռոբ քաշ մազերով է, չէ՞։ Հա։ Ու կանը ճաշկել։ Ռոբերը դեմի։ Ռոբ նորտ է։ Ռոբ, ռոբ։ Նե։ Կանը ճաշկել։ Փապազյան փողոցի վրա կայանում եմ, դիմացի մայր թե պիտի մտնեմ խանութ, մտնում եմ դուրս եմ գալիս, փողոցն անթույլատրելի տեղով պիտի հատեմ, որ հասնեմ մեքենայից, ալարում եմ 3 մետր շարժվում, գնամ անցումով անցնեմ։ Ճանապարհային ոստիկանությունը անցնում է այդ տեղով ու մեքենայի միջից զգուշացնում են ինձ, որ փողոցն անցեք անցումով։ Ասում եմ, օքեյ, շնորհակալություն, պատտվում եմ, նայում եմ ճանապարհային ոստիկանությունը հեռացավ, ասում եմ, դելա, հայավարի, այ մարդ, մի հատ նայեք, քանի հոգի է անցնում այս փողոցը։ Եվ անթույլատրելի հենց այդ հատվածից փորձում եմ հատել, պտտվում հետ են գալիս եւ տուգանում են ինձ։ Եվ բացի ինձնից երևի թե մոտավոր մի 5 հոգու, որովհետեւ այդ պահին աժիոտաժ էր անթույլատրելի տեղով։ Ու ճիշտն ասած, մի կողմ է արձանագրությունը, տուգանքը, որ այս հակավճարեմ։ Ես ուրախացա։ Հոգուս խորքում ուրախացա իսկապես, որովհետեւ տուգանվելուց հետո այդ պահին մինչև արձանագրությունը կազմվում էր ինձնից հետո կամ ինձնից առաջ ես չէի նկատել մինչև այդ, հասկացա, քանի հոգի է անթույլատրելի հատում փողոցը այդ պահին, անցումով անցնող չկար, բոլորս երևի 25 հոգի այդ 10 րոպեի ընթացքում փողոցը հատեց անթույլատրելի, իսկ դժբախտ պատահարը պատահում է մի անգամ, այն էլ ճակատագրով։ Այնպես որ ես ուրախ եմ 2024-ին ոնց է աշխատում ճանապարհային ոստիկանությունը։ It's kind of... Ստանձնագրատանը մեծ հերթեր, դանդաղ եմ խոսում, որովհետև չեմ քնել երևի երկու ժամ չեմ հասցրել, իսկ անձնագրատանը
աշխատանքային ջերմ մտնելորդա։ Այո։ Չենք եկել Հայաստանը ստանալու շատ ինտենսիվ, շատ լավ պրոյեկտի վրա, քանակնկալներ են ձեզ սպասում։ Պահել ես, ահա, լավ է, չէ։ Բարակ դուրս գա։ Մենք գնում ենք այստեղ, ապա մենք գտնում ենք այստեղ, ապա պետք է քարտեզի վրա նախ առաջինը գտնել, որտեղ ենք մենք։
բարի լինի։